Երբ Դաւիթը փոքր էր եւ ոչխար էր արածացնում, Աստուած ասաց նրան, որ կգայ ժամանակ եւ նա թագաւոր կը դառնայ։ Անցնում էին տարիները եւ գահին Սաւուղն էր, սակայն Դաւիթը վստահում էր Աստծուն եւ հնազանդվում նրան։ Եւ ահա, մի անգամ Սաւուղը եւ նրա որդի Յովնաթանը ընկան ճակատամարտում։ Դաւիթը շատ տխրեց, երբ լսեց այս լուրը։ Նա ողբում էր Սաւուղի եւ իր ընկերոջ Յովնաթանի մահը։ Սաւուղի մահից հետո ժողովուրդը եկաւ Դաւթի մօտ եւ խնդրեց նրան թագաւոր լինել։ Դաւիթը գիտէր, որ Աստծու խոստումը անպայման կը կատարուի։ Դաւիթը երկար թագաւորեց։ Նա պաշտում էր Աստծուն եւ հետեւում նրա օրէնքներին։ Դաւիթը Աստծուն փառաբանող երգեր երգեց։ Դրանք կոչվում էին սաղմոսներ։ Հրեայ ժողովուրդը երգում էր Դաւթի հետ միասին։ Մենք փառաբանում ենք քեզ, որ դու հոգում ես մեզ համար։ Մենք միշտ կվստահենք քեզ եւ կհնազանդվենք։